Հրաշակի իմաստով ծանը, բայց ծանրությունը ոչ մի բան չի նշանակում։ Մենք կարել ենք այն, ինչ որ մեր պատասխանատվությունը և մեր անելիքներն է ճշմարտության համար։ Ես ոչ մի վարկյան չեմ զղջում դրա համար և հակառակ ասում եմ, որ այն ինչ տեղի ունեցել այսօր, եղել է լրիվ ամբողջության մեջ, ես ձեզ կնկարագրեմ առանձին։ Ամբողջության մեջ իշխանություն կոչվածի, ստախոսի, վախերի, ցնցումների հետևանքով։ Ուրեմն, ինչ է տեղի ունեցել, մենք այսօր առավոտ շատ խաղաղ երեխաներով, ծնողներով, մեծով, փոքրով, բավականին մեծ խմբով գնացել ենք, չկա այդպիսի նախարարություն խորքում, արտաքին գործերի նախարարություն։ Ինչու են գնացել։ Արդեն քանի ամիսը, էլ չեմ ասում դրանից առաջ, և ես վերջերս ավելի ինտենսիվ, պարոն Գեղամյան, քիչ հետո կխնդրեմ, որ գաք դուք էստեղից ներկայացնեք։ Ուրեմն, արդեն քանի ամիսը, վերջին օրերին ավելի ինտենսիվ, ադրբեջանա-թուրքական իշխանությունների բոլոր հնարավոր խողովակներով, ուրեմն ամենավերջին աստիճանով, ուղղակիորեն ինչ հնարավոր տարբերակ ունեն, մեր մասին ասում են։ Սկսած նրանից, որ մենք ենք թելադրելու ինչ ուզենք, սկսած նրանից, որ մենք մի պահանջ ենք ներկայացրել, չորսը գյուղ ենք ստացել, սկսած նրանից, որ եթե խելոք չմնան, մենք սա կանենք, նա կանենք, ամենաբարձր մակարդակով, նախագահական մակարդակով, հիմա ես չեմ մանրամասնել ասի, պարոն Վարուժանը կներկայացնի, ինչպես այսօր մանրակրկիտ ներկայացրելը, վերջին եղավ այն, որ թուրքական ինչ-որ, չգիտեմ, խորհրդարանի երևի, չէ, ով էլի զորքերը մտցնել է Հայաստանը։ Այո, գործիչներից մեկը, ուղղակի ասում եմ, էլի զորքերը մտցնենք, Փաշինյանին օգնենք, արձանագրված է, ես չեմ չափազանցել, թող ասեմ։ Եվ մի բառ այս մարդկանց բերանից դուրս չի գալիս, մի բառ անգամ։ Եվ հստակ ասում եմ, սա միայն ձերը չէ, ձեզ չի ուղղված, այս ամբողջ հայ ժողովրդին է ուղղված։ Դուք չունեք արժանապատվություն ու պատիվ, մենք ունենք։ Եթե դուք կարող եք, այսօր գնացել ենք ինչու, եթե դուք ասել եմ, կարող եք մեր հարցերին պատասխանել, իջեք ներքև, կամ մենք կբարձրանանք վերև, և ես հարցերին պատասխանեք։ Երբ որ ձեր գործընկերն ասում է, որ Խոջալույի համար պետք է ներեղություն խնդրեք ցեղասպանության, դուք ասելիք ունեք, թե չունեք, թե արդեն ասել եք, հասկանանք, մենք գիտենք, որ գիշերային խաղերի մեջ եք դուք միշտ, հիմա մեզ ասեք, հստակ, մարդը որոշելը չի չնեն, լավ, մի չի, մենք տարբեր պայմաններ ենք առաջարկել, ասել ենք, լավ, այդքան վախենում է, ինչ-որ բանը առաջացնում իր մոտ, խնդիր չկա, թող կա ոստիկանական շարքերի 4, 5, 6 շարք հեռու կանգնի, ընդեղից խոսի մեր հարցերին պատասխանում։ Դա էլ ոչ, ոստիկաններին ենք խնդրել, որ բարձացեք, միջնորդեք, ասեք իրավիճակը այսպես է։ Դա էլ ոչ, թող քաղաքացիների համար ընդունելության ընթացակարգով գան, եկել ենք քաղաքացիների համար ընթացակարգով, քաղաքացիներով եկել ենք, մեր գումարները ստացի, մեր վրա ծախին դետ բոլորը, ու հետևաբար նաև որոշակի տարբեր պայմաններ ենք առաջարկել, հիմա չասեմ մանրակրկիտով, այսօր խոսել եմ դրա մասին, բոլորը մերժվել են, ինչու է մերժվել, որովհետև իրենք չեն կարող դրան պատասխանել, ընդեղ իրենց գլխի տերերը կանգնած են, հանկարծ փորձեն որևէ սխալ բան ասել, դա կնշանակի իրենց մահը ուղարկի, չեն կարող ասել, ծնկի եկած են, դրա համար էլ չեն կարող ասել, պատիվ չունեն, դրա համար էլ չեն կարող ասել, դուրս գաս ժողովրդիդ ասել, ժողովուրդ ջան, հա ասելը Խոջալույի համար մի բաներ ասելը, դե հիմա օրինակ եմ ասում,
Չէ, ուրեմն ի՞նչ են շնորհակալ, ուրեմն ես մարդի կոնկրետ այլևս փաստարկված գործարքի մեջ եմ։ Բայց այդ ընթացքում մեզ ի՞նչ տեղեկություններ են ասնում, շատ գեղեցիկ տեղեկություններ, որեն վախկոտ ստախոսը ուղիղ կապի մեջ է ես մեկի հետ։ Եվ անընդհատ ամենավերջին խոսքերով արգելում է, որ ներքև իջնի։ Բնականաբար, ուրեմն ի՞նչ ստացվում է, ստացվում է ոստիկանությունը մի կողմից, ժողովուրդը մյուս կողմից, իրար այդ պայքարի մեջ են մտնում, որովհետև ինչ որ մեկը որոշել է այնտեղ նստել վերևը, կամ որտեղ է նստում, չգիտե, և ոչ մի ձևով չպատասխանել, և գրգռել ոստիկանությանը, կամ ոստիկանությունը այսպես ասած էլ ուրիշ երկ չունենալու, կանգնած այնտեղ, որոշելու համար, որ ոչ, չենք թողնում։ Եվ ես ասել եմ, հստակ, ոստիկանության իրենք գլուխները կախ լսել են։ Ասել եմ, չի կարող ստորացած մարդը ձեզ հրահանգներ տալ և ձեզ էլ ստորացնել, մեզ էլ ստորացնել, ինչպես ինձ են ստորացրել, այնպես էլ այս ամբողջ ժողովրդին և ձեզ բոլորիդ։ Դուք դրա մասին մտածեք ավելի, քան թե հազարավոր, ուրեմն արտգործնախարարության դիմացից այդ շենքը, այդ կամարը որ կա, մինչև այն վերջի ծայրը, պատկերացնու եք այդ թունելը, ամբողջը ոստիկանական շարքեր, վահաններով, որոշներն ասում են ձերքերին այն մահակներ կային, ես մահակները չեմ տեսել, բայց վահանները դիմացներս են, կային մահակներ, ուրեմն սաղավարտներով, վահաններով, մահակներով, վերջում բերեցին դիմակավորներ, այն ամենավերջում դրեցին, մեքենաների մեջ, կարմիր բերետ, սև բերետ, էլ երևի էլ ոչ մի ստորաբան, ինձ մնում էլ միայն մտածում է կարող է զորքերից են մարդ բերեն, բանակից, ամբողջ, այդքան զորք, այդ երեխեքին, կանանց, այն երիտասարդներին, դրանք ինչ պետք անեին այս մարդուն, որենք ինչ պետք անեինք մենք, մեկը պատկերացնում է, ինչ պետք անեինք, այդ երեխեքը, երեխաները ինչ պետք անեին, սայլակի մեջ երեխեք կային, սա այն պատկերն է, որի մասին անընդհատ ասում, տեսնում եք, մարդիկ իներցիայով ազդանշաններ են տալիս, սա այն պատկերն է, որի մասին մենք անընդհատ ասում ենք, բայց մեզ չի հասնում շատ իմաստով, այսինքն խորքային երբեմն չենք, ոչ թե չի ասնում, այլ չենք հավատում, ես մեջ լինելով հավատս չի գալիս, ասում անհնար է սա, ոնց որ ուրիշ բան է, կարող ենք սխալ ենք ներկայացրել, սխալ ենք խոսում, էլի ուզում եմ ինչ-որ ձևով արդարացում գտնել, բայց ոչ, բացարձակ սխալ չենք խոսում, ճիշտ հարցադրումները անում ենք, այդ հարցադրումներին պատասխանում են ոստիկանական զորքերով, ոչինչ, թող պատասխանեն, դրա պատասխաններ կստանան, ստացել են էլի կստանան, չի կարելի այդպես, և ասել են ոստիկանական զորքերն էլ, այս մարդը ովը, որ ինքը մի հոգի վերևը նստած, ձեզ և մեզ, որ ձեզ ու մեզ չկա, այս ես բախման տանի, ովը նա, ովը նա, ոնց կարող է դա անել, ինչպես կարող եք դուք թույլ տալ դա, բայց ինչ որ եղավ, եղավ, ընկրկելու տեղ չկա, նահանջելու տեղ չկա, այսօր արույց, ցերեք ես որոշակի իմաստով իմ վերլուծություններն արել եմ, թե ինչու եմ, ասում եվ ես շատ ազնիվ եմ եղել ձեզ է, ժողովուրդ ջան, շատ պարզ, իմ տեսածը ինչ որ տեսել եմ, նայել փոխանցել եմ, ոչ միայն ոստիկանական, այլ նաև մեր շարքերում մարդկանց, ես անհասկանալի կեցվածներ չեմ ուզում ունենալ, իսկապես չեմ ուզում, զինվորը եթե մտնում է խրամատ, պետք է իմանա իր կողքի զինվորները ովքեր են, չի կարող ուրիշ կերպ լինի։ Եվ այսօր ես շատ բաներ եմ տեսել, պատկերներ այդ հրմշտոցի մեջ և այլն, թեպետ անընդհատ ասում ենք, որ հանդարտվեն ժողովուրդը, ես տեսել եմ այդ պատկերները, դիտորդներ եմ տեսել, մարդիկ եմ տեսել, որ կողքից նայում են, ինչ-որ բաներ, կարևոր չի հիմա, այդ բնութագիրները չտամ, միգուցե նրանք, չգիտեմ, ուրիշ նպատակով էին կամ ինչ էին, ես չեմ հասկանում, բայց այն ինչ-որ տեղի ունեցել, սադրանք ամենավերջին աստիճանի,
Մենք մեր իրավունքները պաշտպանել ենք ու պաշտպանելու ենք մինչև վերջ։ Ճշմարտության համար բացարձակ որևէ արգելք չի կարող լինել մեր երկրում։ Ուրեմն բոլոր պաշտոնյաները, ով էլ կան իրենք, պետք է իրենց արարքների և խոսքերի համար պատասխանատվություն կրեն ու պատասխան տան։ Չեն կարող թաքնվել իրենց դռների հետևում ձևացնել, թե դե լավ անցավ։ Շարժմանը լեգիտիմություն չենք տալու։ Մի բան էլ ասեմ անկեղծորեն։ Խորքում ոստիկանությանը ինչ որ եկել է մեզ կողքերից լուրերը։ Ես հավաստիորեն չեմ կարող պնդել, որ դա ամենավերջին ճշմարտությունն է, բայց այդ լուրերը տարբեր աղբյուրներից եկել են, որ այն մարդը, որ այնտեղ նստած է վախկոտ, հրահանգը տվել, ամենավերջին խոսքերն է ասել, որ չիչն ես հանկարծ ներքև, մյուսին, և հրահանգը տվել, որ ամենավերջին աստիճանով ջարդել, այո, բայց ոստիկանությունը դարձյալ այդ բոլորով անդրես, անկեղծորեն եմ մեղադրում եմ և չեմ մեղադրում։ Իրենք ամեն կերպ փորձում էին, որևէ կերպով փորձում էին այդ գործողությունները չանել, բայց ստիպված էին, ուղղակի ստիպված էին, բայց թե ինչ էին ստիպված, այդ էլ չգիտեմ, մենք ոչ մի ավելորդ բան, ոչ ուզում էինք թույլ տալ, ոչ էլ անել, հիմա վերստին ասում եմ, ոչ մի բանով չես վախեցնելու, մարդու որդին, քեզ ամեն ինչով վախեցրել են, քո տերերը հատկապես, որոնց դիմաց կանգնած, քո արտգործնախարարին այսօր դարձյալ հանձնեցիր, երրորդ անգամ հանձնեցիր, քո մտերիմ ընկերոջը հանձնեցիր, եթե ոստիկաններին էլ եմ ասել, եթե իր մտերիմ ընկերոջը հանձնումը, ձեզ հանգիստ կհանձնի ու կհանձնի, անոք եղեք։ Ուրեմն քիչ հետո պարոն Հարությունյանը կներկայացնի, բայց ասեմ հետևյալը, ես իմ վերլուծությունը ասեմ, բարձրախոսքը փոխանցեմ իրեն, 29 հոգի տարել են, նրանցից մեծ մասը ուղղակի կանգնած մարդիկ, ուրեմն 29 հոգու վրա էլ ըստ տեղեկություններ, չգիտեմ որքանով ճիշտ, որքանով սխալ, քրեական գործ են արուցել, զանգվածային անկարգություններ, այսպես բանի ներքո, կլիշեի ներքո։ Ես կասեմ ինչ է համար են արել։ Ուրեմն ասել են ծակող, բզող, չգիտեմ ինչ գործիքներ և այլ, ինչ-որ բաներ են ասում, այդ բոլորը դուք եք արել։ Եվ ես անընդհատ հայտարարել եմ, մեր շարքերում չեն կարող նման մարդիկ լինել, մենք տեսել ենք, նաև իմացել ենք, որ խմբեր կան հատկապես կանանց, որոնք շուղերով, դանակով, բզով և այլն ամենտեղ փորձել են։ Այսօր էլ նույնը, եթե եղել է, ես չեմ ավատում, որ եղել է, բայց եթե եղել է, էլի ձեր ներդրած մարդիկ են, էլի սադրանքը, այս շարժման տրամաբանությունը, այս շարժման բովանդակությունը որևէ բռնության հետ կապ չունի, բռնությունը դուք եք հարուցում, այն տրամաբանության ու հոգեբանության, որ ինչ-որ մեկը կարող է նստել իր գրասենյակում, ձեզ թելադրել, թե դուք ինչ անեք, ոստիկաններ։ Ստացակ, չուզեցիք պարզապես, ձեր կարմիր բերետավորներ, մյուսները, ուղղակիորեն թե տղաները գոռում էին, աղաղակում էին, որ մենք ոչ բան չանենք, մենք չենք էլ պատրաստվում անելու, ուզում ենք մեկուսացնել ուղղակի, որ մարդկանց չտանեն, մարդկանց չհարված են, ոտքով հարվածում էին, երեսիտ նայում ոտքով հարվածում էին, իսկ կյանքում այդպիսի բան չեմ տեսել։ Այո, երեսիտ նայում ոտքով տակից հարվածում, մի տեղ են էլ ինչ կոշիքներով, պատկերացեք ինչ կլինի։ Ձերքեր քերծված, ճակատներ վնասված, 7 հոգի հիվանդանոցում ունենք մարդ, 7 հոգի։ Բնականաբար ոստիկանության նկատմամբ ոչ մեկ, ոչ մի ծառայողական վարույթ, ոչ մի բան չեն արուցելու, մենք հասկանում ենք դա։ Կադրերն էլ կան, թե ինչպես են ոստիկանության շարքերից շշերը նետում, ինչպես են անում։ Մարդկանց պարզագույն իրավունքը հարց տալու և պատասխան լսելու խախտել են ոստիկանության միջոցով։ Եվ ես վերստին դարձյալ կրկին ասում եմ,
Ոստիկանական համակարգը չի կարող ծահամակարգը, ոստիկանությունը չի կարող ծառայել մեկ հոգու քմաճուկին, որը ստորացածը ձեր իսկ թշնամու կողմից, դուք ծառայելով նրան ծառայում եք այն թշնամուն, որ ձեր ընկերներին է սպանել, որի ձեռքերի վրա արյուն կա ձեր ընկերների, դուք սրա մասին մտածեք, այն երեխեքը, հոգևորականները, այն մարդիկ պարզ, նրանք ձեզ վնաս չեն տալու, մեզ թշնամացրել են այս մարդիկ, և դրա մասին մտածեք դուք, այլ բաների մասին մի մտածեք, վտանգը ոչ թե մեզնից է, այլ ձեզ հրաման տվողներից, թե բարոյապես, թե իրավական իմաստով։ Հիմա ինչու են քրեական գործերը արուցել, ասեմ շատ պարզ, որպեսի բնութագրեն զանգվածային անկարգություն, հետո դնեմ պատասխանատունների վրա, ես պատասխանատուններից մեկնեմ կամ պատասխանատուն եմ, խնդիր չկա, բացարձակ, և գան ձերպակալեն տանեն, քրեական գործ արուցեն, ախորժակներից քացախ, ուզում եք ձերպակալեք, չեք ուզում, ինչ ուզում եք արեք, կարևոր չի, դուք պետք է ճշմարտության դիմաց պատասխան տաք, ինչ գնով ուզում է լինի, պետք է պատասխան տաք, անխուսափելի է դա, ամբողջ նպատակը դա է, ժողովուրդը, վախեցնեն, քրեական գործեր արուցեն, անհասկանալի ծրագրերով, և հետո անցնեն երկրորդ փուլին, ինչու որպեսի բավարարեն ախորժակը են բախկոտի և ստախոսը, ուղակի, այդքան բան, գոնե միջին ճանապարհ գտնեն ինչ-որ ձևով, ես ասել եմ, ու դա իմ համոզմունքն է, ով չի կալանավորվելու, ով բան չի դրվելու, ես իշխանության օրոք, վաղը պետք է պատասխան տա, թե ինչու չի եղել, սա 100% ճշմարտություն է, և պատիվ է մեզ համար, և կալանավայրում լինել, և բանտում լինել, ուզում է մի օր լինի, ուզում է 100 տարի լինի, կապ չունի, բացարձակ, եթե մահը չի վախեցնում, ոչ մի կալանք էլ չի վախեցնելու, ուզում եք 5000 հոգի բռնեք, ինչ ուզում եք արեք, փորձեք, չկա, ճանապարհ չկա ուրիշ, հստակ ասում եմ, ուզում եք իմ ոտքով գնամ կալանավայր, խնդիր չկա, դուք ով եք ընդհանրապես, և ասել եմ այսօր, այսօր երկրորդ գործընթացը պիտի սկսեք, ով ձերքերը ծալած նստեց, նա խրամատում չի, այո, ձեր ծալել նստել չկա, դիմում եմ բոլոր, ժամանակ ունեք, բոլորին եմ դիմում, քաղաքական կուսակցություններ կլինեն, հանրային կազմակերպություններ կլինեն, խմբեր, փոքր, մեծ, ձեր այդ քննարկումները և այլը մի կողմ թողեք, մի կողմ թողեք, մի կողմ թողեք, ձեր ստատուսները, բան, և այլը մի կողմ թողեք, լծվեք ես պայքարին, բոլորիդ նորից եմ հրավիրում, այսօր այո մեր ժողովուրդը լայն իմաստով ես մարդիկ, ոստիկանությունն էլ է շփոթված, տեսնում է իրենց ծանոթ մարդիկ չեն ես մարդիկ, են տարիներով, որ բռնել տարել, նայում են լրիվ ուրիշ մարդիկ են, հասկանում է, որ ժողովուրդը անկախ ամեն ինչից, վեր կուսակցական, վեր կազմակերպչական, ինքն իրենով, տեսեք ես պատշկանները, ազդանշանները, ինչ ուզում եք տեսեք, սա է բովանդակությունը ես շարժման, սա, և սրա դիմաց են իրենք սարսափած, ինչու են իրենց տերերը, Ադրբեջան, Թուրքիայի իշխանությունները այսպես մոլորված ու վախեցած, որովհետև իրենք ուսումնասիրել են անբանաբար, հասկացել են, թե ինչ է եռում մեր երկրում, ինչպես է եռում մեր երկրում, և հասկացել են, որ բոլոր կազմակերպություն կուսակցություններից ավելի լայն ժողովրդային ընդվզում կա, չեն ուզում մարդիկ ստորանալ, բավը նվաստացման ճանապարհներով անցնել, և ես ասում եմ, ինչքան եք այդ արյունով հաց դուք ուտելու, ձեր երեխեք ինչքանով են այդ արյունով հաց ուտելու, ես ստախոս վախկոտներին եմ ասում, որքան, մինչև երբ եք ուտելու այդ հացը արյունով, որ ես մարդիկ են ձեզ տալիս, և հետևաբար իմ կոչն է բոլորին, այսօր ամենաբարձր ցուցիչներից մեկն է,
որ դերևս մինչև հիմա եղած, որ այս մարդիկ ամեն ինչից սարսափած են, վախացած են, ամենավերջ են, փոքր երեխություն են վախացած։ Եվ ասել եմ ինչ ենք անելու։ Մենք գնացել ենք պարզ հարց տալու, պատասխան ստանալու։ Ուրիշ ոչ մի բան։ Բայց ինչպես անցյալ օրը ներքին գործերի նախարարությունը, այնպես էլ այսօր արտաքին գործերի նախարարությունը։ Իրենք լսեցին հարցերը, բայց քանի որ պատասխան չունեն, փախան, խուսափեցին, ոստիկանական լեցու զորքերը լցրեցին։ Եվ ես ասացի, լավ, ուրեմն մեզ իրավունք եք տվել, անելու են ամեն ինչ, ուրեմն ենք մտածում ենք ճիշտը։ Դուք չեք անում իր հարցադրումների պատասխանը չեք տալիս։ Դե մենք ի՞նչ ենք մնում անելու։ Մենք իրավունք ունենք, չէ՞, պահանջելու։ Ուրեմն բոլոր արտգործնախարարության վերևից ներքև աշխատողներին, գլխավորությամբ իրենց նախարարին, հանրային վերահսկողությամբ պետք է ենթարկեք պարսավանքի, քանի որ իրենք կարևոր հարցադրումի չեն պատասխանել, որ այս բոլորը տեղի է ունենում, դուք որևէ բառ պատրաստ եք ասելու այս մարդկանց մեր փոխարեն, որի մեզ եք ներկայացնում, թե ոչ։ Եվ եթե չեք արել, ուրեմն դուք իրենց մարդիկ եք, ուրեմն դուք գործակալներ եք, ուրեմն դուք ներկայացուցիչներ եք։ Հետևաբար բոլորի նկարները այդ կայքերից եւ այլն, որևէ տեղ որ կան, հրապարակային, պետք է այս մարդիկ փախարակվեն, հրապարակային, որովհետեւ իրենք էլ մեզ չեն ներկայացնում ոչ մի ձևի, ոչ ուզում են հարց լսել, ոչ էլ ուզում են պատասխան տալ։ Ո՞ւմ համար են իրենք, ովքեր են, նրանց համար են, ովքեր ծառայում, ծառայում են իրենք։ Շատ հստակ է պատկերը։ Մինչև հիմա մենք զերծ ենք մնացել սրանց, բայց սրանից հետո այդպես պետք է լինի։ Ուրիշ ձև չկա։ Դուք պատրաստ եք անելու դա։ Ինձ ասում են, լուր է եկել արտգործնախարարության աշխատակիցներից, որ մենք ձեզ հետ ենք, ո՞նց եք մեզ, կամ ո՞ւմ հետ եք։ Ինչ են շնորհակալ, մենք ձեզ հետ ենք։ Մենք ո՞վ ենք, որ դուք էլ մեզ հետ լինեք կամ չլինեք։ Դուք ձեր խղճի հետ եղեք ու ճշմարտության հետ եղեք։ Դուք դրա հետ եղեք։ Ձեր առջև կտրտվող հայրենիքի, որի պատասխանատուն առաջին հերթին դուք եք, դրա հետ եղեք, ընդվզելու եւ ընդդիմանալու եւ ասում, չի կարող այսպես լինել։ Ջայլամություն մի արեք ձեր գրասենյակում, դե խոսացեք, ինչ ասես ասեք, վերջում էլ ասեք, դե մենք ձեզ հետ ենք։ Թե չէ, դուք մեզ հետ չեք, ոչ մեկի հետ էլ չեք, դուք ճշմարտության հետ եղեք։ Այդքան ճշմարտության հետ լինելուց դուք չեք կարող նահանջել։ Չեք կարող տեսնել, թե ձեր աչքերի առջև որի առաջին երաշխավորն ու պատասխանատուն եք դուք արտգործնախարարության բոլոր աշխատակիցներ։ Ինչպես է ձեր հայրենիքը հանձնվում, ինչպես է ձեր ժողովուրդը բարոյազրկվում, ինչպես է ձեր թշնամին, որ առաջ գալիս էր կմկմալով սեղանների շուրջ նստում էր, ինչ որ բաներ էր ուզում ասել, այսօր բոլոր հարթակներում նվաստացրելը, թե ձեզ, թե մեզ բոլորիս, հասցրելը ձեր միջոցով, ձեր գոյությամբ հասցրելա դրան, որ բոլորիս վրա է տարածվում, անկախ նրանից զինվորականը, ոստիկանը, քաղաքացիական անձը թե ոչ։ Սա է կարել դու արտգործնախարարության աշխատակիցներ, մեզ չկմեղանքներ պետք չեն, մեզ կոնկրետ կեցվածքը պետք։ Կարող եք, արեք, գնալու եք տուն, ինչ ասեք, ասեք, դե մենք ծառայում ենք պետությանը, որ պետությանն եք ծառայում, նրան, որ առավոտից գիշեր նվաստացնում են, այդ պետությանն եք ծառայում, որին նաև դուք եք գործիք դառնում, ուղակի կամ անուղակի, դրան եք ծառայում, հա, այդ պետությանը, այդ պետությունն եք ուզել դուք, ձեր մեծերը այդ պետությունն են։ Ստանային ուժում բոլորն է ստանալու։ Պատերազմ եք հայտարարել սեփական ժողովրդին, պատերազմը դուք կտեսնեք որն է։ Ու ասում եմ, մտներովը չանցնի վախեցնել, հեչ չանցնի։ Ասում եմ, մենակ էլ մնա։ Ուրեմն
Ես ամբողջ գործողությունների նպատակը դա է, տղաներին վախեցնել, իբրև որ չեն կարող բնականաբար քրեական գործեր արուցել, որ լրիվ ապօրինի է լինելու, եւ է եւ երկրորդ անցնել այդ հաջորդ փուլին անցնել զանգվածային անկարգությունների պատասխանատուներ, զանգվածային անկարգությունն եք դուք, աղետնել եք դուք, այս ժողովրդի գլխի փորձանքնել եք դուք, ամեն ինչն է դուք եք. Երեք որ մեր օպերների մասին խոս մեր ասացի, տեսա, օպերների մասին խոսել եմ, տղաները հերթով չկմեղանքով ներկայանում են, հերթով, այո, ասում են մենք չենք գողացել, ուրիշ կազմակերպությունը գողացել, մեր Բաբկենի որ գողացել են երեք, եւ իմ լսածով տեղեկություններով բավականին թվով կամ դուրս են եկել կամ հեռացել են, հենց օպերատիվ ծառայողները, չգիտեմ որքանով է դա հավաստի այս պահին, բայց այն տեղեկությունները, որ բերել են մեզ, դրա մասն է, վստահ եմ կթաքցնեմ բան եւ այլն, որ ոչ մի խնդիր չունի, բայց կա խնդիր, կա, մենք էլ գիտենք, որ կա, անոք եղեք, հետևաբար Սատանան այդքան ահասարսուրջ չի, որքան թվում է ժողովուրդ ջան, ինքն էլ գիտի, որ այդպես է եւ ուրիշ ելք չունի բացի անձնվելը, վերստին կրկնում եմ, հստակ, շատ պարզ, մեր օրակարգը եղել է և մնում է հաշտության օրակարգը, ովքեր խոչընդոտում են այդ օրակարգին, նրանք դուրս են, նրանք կապ չունեն ոչ մեզ հետ, ոչ հայրենիքի հետ, ոչ մի բանի հետ կապ չունեն, մեր օրակարգը մնում է և շարունակելու է մնալ թշնամության և ատելության հեռացումը մեր կյանքից, ուղղակիորեն բոլոր առումներով մենք այդպիսի դրսևորում ունենք, բայց սխալ են հասկացել, եթե ասում ենք թշնամություն ու ատելություն հեռացնում ենք, նշանակում պետք է թույլ տանք, որ իրենք թշնամություն ու ատելություն մտցնեն մեր կյանք, ոչ է չարիքի ձեռը պետք է բռնենք, ուրիշ ձև չկա դա հեռացնելու, այս մարդկանց ուղիղ ուրիշ կերպ է դառնում, ինքը սովոր չեն եւ ասել են, այո մենք մնալու ենք այս շարժումը իր տրամաբանությամբ, իր բովանդակությամբ դրա մեջը, մենք բռնություն որևէ ձևով չեն գործադրելու եւ չեն գործա եւ դատապարտում են, բայց թույլը չեն կարող տալ մեր վրայով անցնենք, քմա հաճույքով գաք մարդկանց վրայով անցնենք եւ ասեք օրենք ենք պահում, ի՞նչ օրենք եք դուք պահում, որևէ իրավական հիմք չունեք դրա համար, բացարձակ չունեք, ձեր ստեղծածները պահի տակ, ասեք, առնեք, տանեք, բերեք եւ այլն, կարեք, ձևեք ու փորձեք ներկայացնել, եթե որևէ բանը տեղի ունեցել, ասում են երկու ոստիկան է վիրավորել, յոթը քաղաքացի ջարդել, երկու ոստիկան է վիրավորել, բզող, ծակող, կտրող գործիքներով, այդ դուք եք արել, դուք ներդրել եք, դուք էլ արել, եւ չեմ էլ հավատում, որ կա, թող նկարները ցույց տամ, եթե արդեն չեն արել, ամեն, հա, կարևոր չի, եթե եղել էլ ձեր միջից է եղել, դուք եք ներդրել, վստահ եմ հիմա այստեղները լիքը կան, անցյալ երիկունը եկան տղաները ինձ ասեցին, ես չուզեցի բան անել, բարձրաձայն էլ դրա մասին, այսօր այստեղ են, կարող են վկայել ականատեսները, որ այստեղ քիչ բարը, ով է, դուք եք եղել, ուրեմն դանակով, լանցետով, մերոնցից մեկի, մեր այստեղ շարժման մասնակիցներից մեկի փորձել են երեսը, ինչ անել, կտրել, վնասված է, ես չեմ տեսել, ասում են, մեր փաստաբանն ասում, վրաս, մեր իրավապաշտպանը, վնասված է, դուք եք արել ուրեմն, դուք եք դրան ընդունակ, այս շարժումը դրան ընդունակ չի եւ չի էլ անելու, եւ այդ տղաներին էլ իզուր տեղը գիտեմ ինչու եք արել, քաղության նոխազը դարել, խնդիր չկա, այո խնդիր չկա, պատվով ճշմարտության համար արժե ամեն քայլ ընդունել,
ամեն նեղությունն էլ, ամեն կալանքել, ամեն կապանքել, ամեն հալածանքել։ Ես դրա պատրաստ եմ։ Ինչ ուզում եք արեք։ Ձեր ձեռքը, որ դուք խոստացել եք կտրել ու չես կտրել ձեռքը, բարոյական իմաստով մենք ենք կտրելու այդ ձեռքը։ Հիշիք։ Դու մեզ ասում էիր, որ եւ բարիս բուն իմաստով, եւ փոխաբերական հոգեվորականներին իմ առջև ծնկի պիտի բերեմ, բառացի եմ ասում ժողովուրդ։ Այդ վախկոտն էր ասում։ Ասում էր, եւ բարիս բուն իմաստով, պատկերացրեք, եւ փոխաբերական այդ հոգեվորականներին ծնկի եմ բերելու իմ առջև։ Ուրեմն, ես էլ քեզ ասում եմ, բարիդ բունի մաստովը չէ, մենք այդպես բաներ չենք անում, այդ դու կանես, դու ես սովոր ձեռք կտրելու, ոտ կտրելու, բայց բարոյական իմաստով ստանալու ես ձեռքի, ոչ թե մեկ ձեռքիդ, երկու ձեռքիդ կտրելն ես ստանալու։ Ես քեզ ասել եմ, դու չգիտես քո խոպը որ քարին ա կպել, տղա ջան, չգիտես, անկեղ, ավել չիշտ գիտես, դրա համար էլ կար սարսափած ես, հստակ ա պատկերը, չէ, իրեք խախավ, առաջորը իր ընկերոջը, ամենամտերիմ ընկերոջը հանձնեց, այսօր մյուս մտերիմ ընկերոջը հանձնեց, այս հենց, իր կաշվի վրա է ամեն ինչ, հանձնելով գնում է, ոստիկաններին էլ հանձնելու, մի մտածեք, հանգիստ հանձնելու, ասում, դե ես չէի, իրենք էին, ես այդ պահին ինչ-որ բան էի մտածում, համակարգում էին, ինչ-որ բան էր համակարգում, համակարգիչով։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մեր պայքարը շարունակվում է և ավելի բուռն թափով է շարունակվում, ոչ ընկրկել կա, ոչ որևէ ձևով հետնահանջ կա, ոչ որևէ կերպով վախ կա, ոչ սարսափ կա, ոչ այլ մտածումներ կա, ոչ մի բան չի կարող ավելի մեծ լինել, քան ճշմարտությունը, քան հայրենիքնը և քան պատիվնը, եթե պատիվ չունեցող մարդիկ են, ուրեմն ընկրկած կլինեն։ Ինքն ասում էր, բարիս բուն իմաստով ու փոխաբերական ծնկի կբերեմ, բայց փաստացիորեն ինքը ծնկի է եկել իր ընկերների հետ միասին, մեր թշնամու առջև, և մեզ էլ, այ դա էր երևի մտքի մեջ, և մտածումը, որ մեզ էլ է ծնկի բերել, այդ ձևով, ոչ, դու կապ չունես ոչ մի բանի հետ, դու ընդհանրապես կապ չունես այս ժողովրդի, և թող աշխարհն էլ իմանա, բոլոր են կառույցները, որոնք աչք են փակում, բոլոր պետությունները, որոնք աչք են փակում, մենք ձեզ խնդրելիք ոչ մի բան չունենք բացարձակ, բայց իմացեք, որը այն ձեր գործընկերը, որը ինչ-որ իմաստով ընդունելի է ձեզ համար, ուղղակիորեն ոչ պատիվ ունի, ոչ էլ իշխանություն ունի այս ժողովրդի վրա։ Ես բոլոր խոսքերիս համար պատասխանատու եմ, բոլոր, հստակ ասում եմ, շատ հստակ եմ ասում, բոլոր խոսքերիս համար, բառ առ բառ պատասխանատու եմ, առանց մեկնաբանության, առանց այլայլության, ոչ տողատակ, ոչ տողավրա, ոչ մի բան, ուղիղ ասում եմ, մա մնացածն դուք մտածեք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, որպես էլ երկար չխոսեմ, ուզում եմ հրավիրել պարոն Սերգեյ Հարությունյանին, ներկայացնի այսօր, թե ինչ է տեղի ունեցել և ինչպես է տեղի ունեցել։ Բոլորիդ մեր ողջուններ, Ռուսաստանի հայերին էլ, բոլոր երկրներից եկած մեր սիրելի քույրերին ու եղբայրներին էլ, մեր գնահատանքը ձեզ ամբողջությամբ, շատ զորանաք և շատ ապրեք, որ այստեղ եք։